Բարև ձեզ, իմ հայ ժողովուրդ։ Ես Սերգո Ամիրխանյանն եմ, մասնագիտությամբ իրավաբան, եղել եմ ազատամարտիկ։ Այսօր ես մեր սփյուռքահայությանն եմ ուզում դիմեմ մի կարևոր հարցով։ Ուզում եմ համախմբեմ մեր աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հայերին, ունեմ ծրագիր։ Այդ ծրագիրը ես ուզում եմ անպայման քննարկեմ երկու անձի հետ։ Մեկը Քիմ Քարդաշյանն է, մյուսը Դեմ Բերզիլյանը, որոնք բնակվում են Ամերիկայում։ Երկուսին էլ շատ եմ հարգում, այսինքն բոլորին եմ հարգում, միշտ մեր սփյուռքը եղել ա մեր կողքին, այն դժվար պահերին, պատերազմի բան, ես խնդրում եմ, ճիշտ հասկացեք, դա չէր նշանակում, որ միայն երկուսին եմ հարգում։ Ուրեմն, երկուսն էլ թասիբով հայեր են, ես կոնկրետ գործով, ասենք հիմա Քիմ Քարդաշյանը 2015 թվականին, որ եկավ Հայաստան, Եղեռնի 100-ամյակի արթիվ, Էրդողանը, Թուրքիայի պրեզիդենտը, 200 միլիոն դոլար էր առաջարկել, որպեսզի ապրիլի 24-ին, 2015 թվականի, իրենք նշում էին Գալիպոլիի 100-ամյակը, որպեսզի Քիմ Քարդաշյանը գնար մասնակցեր այնտեղ։ Սակայն շատ վիրավորական տոնով Քիմ Քարդաշյանը նրան ասաց, որ 200 միլիարդ էլ տակ, դուք պետք է հիշեք, որ ես հայ եմ։ Այդ օրվանից իմ և իմ նման միլիոնավոր հայերի համար նա միած սուրբ է։ Դեմ Բերզիլյանը, Դեմ Բերզիլյանը միազնավորությունը, որը եկավ Հայաստան, զենք ասեր, գնաց մեր դիրքերում, բանում, ստրելբիշներում կրակեց, բան արեց, որից հետո նա գնաց Ամերիկա, այնտեղից ուղարկեց 20 հատ գնդացիր։ Դա սովորական գնդացիրներ չէին, դա գնդացիր էր, որը տանկի բրոնը ծակում էր։ Այդ երկուսը կարան ներդրում անեն, շատ ներդրում պետք չի, բայց երկուսով կարան անեն, երբ որ իմ ծրագերը ես նրանց հայտնեմ, թե իմ նպատակը որն է, մենք պետք է բացենք մերկու հատ ֆիլմա, մեկը ազգային ֆոնդի, այսինքն ազգային ֆոնդ ասած բարեգործական հայ ազգի համար, մյուսը կոմերցիոն, քանի որ այդ կոմերցիոն ֆիլման էլ եթե գումարներ փոխանցի ասենք բարեգործականի համար, միևնույն է, բայց իմ առաջարկով ամսական այնտեղ շատ մեծ գումարներ կհավաքվի, որը կբավարարի բոլոր պրոբլեմները մեր ժողովրդի լուծելու համար։ Առաջի հերթին այդ գումարներով մենք կարանք օգնենք բանակին զենքեր ձեռք բերելու համար, ազատամարտիկներին բնակարաններով ապահովելու համար, շատ ազատամարտիկներ, որոնք ամեն անգամ, երբ սարմանում իրավիճակը վարդանում է, նրանք էլ ոչ մեկին չեն սպասում, կամավոր մեկնում են սահման, այսինքն մահապարտ տղաներ են, որոնք գիտեն, գնում են, բայց չգիտեն, ետ կգան թե չէ, հանուն հայրենիքի։ Նման մարդիկ պետք է նորմալ բնակարանում բնակվեն, շատ եմ տեկատել, դոմիկներում են ապրում, վարձով են ապրում և այլն, դա հարիր չէ։ Այսօր եթե մեր ազգի մեջ կան ազգասերներ, համար առաջինը կամավորական հիմունքներով ծառայող տղաներն են, այդ անձնազու շատ նվիրված հայրենասեր անձինք, դրանք պետք է պրոբլեմ չունենան։ Բոլորին պետք է օգնենք, հիվանդներին, բանին, ովքեր ունեն ծանր վիրահատություններ և այլն, շատ հարցերում, դա ուղղակի միջև չպայմանավորվեմ Դենի և Քիմի հետ, միջև իրաց, այսպես ասած, իրենց դաբրոն չստանամ, ժողովրդական ասեմ, ես չեմ կարող փակագծեր բացել, բայց որ կապահովենք սիստեմատիկ ամեն ամիս կամ 40 օրը մեկ ֆոնդը կհամալրվի, դրանում ոչ ոք կարա չկասկածի։
Դա իհարկե քրտնաջան ու շատ մեծ աշխատանք է, հետագայում ինձ պետք կլինեն նաև օգնականներ, բայց դա այն գործն է, որը որ ես հիմնականում Սփյուռքի հայերի հետ եմ ուզում ձեռնարկեմ, այդ ֆոնդը ուզում եմ լինի Ամերիկայում, այնտեղ կլինի խորհուրդ 10-15 հոգանոց, միգուցե 20, որոնք կլինեն պատասխանատուն այդ ֆոնդի, որոնք իրենք կհատկացնեն գումարները, չի մսխվի մի ոչ մի ավելնորդ կոպեկ։ Ինչի Հայաստանի համար ես չեմ ասում, Հայաստանում բացենք, որովհետև Հայաստանում ոչ բոլորն են սաղ քաղաքական խաղերի մեջ, են սաղ իրանց շարն են հետապնդում, սաղ չգիտեմ, չափից շատ կուսակցություններ կան, բան կան, ես դա չեմ ընդունում։ Ես դա չեմ ընդունում, որովհետև պարտադիր չի կուսակցական լինես, որ հայրենիքը սիրես ու արգես։ Մեր երեխաների դաստիարակությունը, մեր դասագրքերը, մյուսը, սաղ պետք է փոխվի։ Շատ հիմար սիստեմ են հնարել, ես չգիտեմ ով է դրա հեղինակը, Այբենարանը, բանը, սաղը նենց են փչացրել, ես ու զարմանում եմ, երբ որ լսում եմ կողքից ասում են, ինչ-որ ցեղասպանությունը հանել են, պատմության դասագրքի, ես չգիտեմ ինչեր են արել, սա հակահայ երևույթ է, նման բաների դեմ մենք պետք է պայքարենք։ Վերջերս Վայնասուն էին գցել Նեմեսիսի արձանը բացելու համար, Թուրքիան ճանապարհը փակեց, մի հոգի կար ԿՊԱ-ական պատգամավոր, այն էլ այս պահին, այն էլ հենց այս պահին, կակ բուտը այդ ինչ պահ էր, այդ արձանը շուտ պետք է դրվեր, ոչ թե հիմա։ Դա արել են քաղաքապետարանում Կամո Արեյանը, որին շատ եմ հարգում, որը շատ հայրենասեր տղա է, բայց պետք է արվեր։ Ես նախկին ղեկավարները ընդհուպ միջև Նիկոլ Փաշինյան ոչ մեկը դες բաների մասին չի մտածում։ Դա պետք է արվեր։ Հիմա թուրքը ուզում է նեղվի, ուզում է ինչ ուզում է ալնի, թեկուզ այդ ճանապարհը հավիտյան փակ մնա, մենք չենք էլ ուզում դրանց հետ բարիշենք, այսքան զոհերից հետո, այսքան բաներից հետո, առանց ժողովրդի կարծիքը հարցնել պարոն Փաշինյանը որոշել է, որ պետք է դրանց հետ խաղաղության պայմանագիր կնքի։ Դա անհնար բան է։ Մարդը հայտարարում է Երևանն իմն է, մյուսը իմն է։ Դենա պայմանագիր է կնքել նոյեմբերի 9-ին, որ պունկտն է կատարել, ոչ գերիներն է վերադարձրել, ոչ բան է արել, դա արդեն մի այլ խնդիր է։ Դրանով թող զբաղվեն քաղաքական գործիչները, որոնք որ իրանք են կոմպետենցիա, ես կոնկրետ ուզում եմ գործով զբաղվեմ, ես խնդրում եմ մեր հայրենակիցներին, ով ունի հնարավորություն, ես Քիմ Քարդաշյանին նամակ եմ գրել, բայց տարի ու կեսա պատասխանը չեմ ստացել, մի անգամ է եկել պատասխան, որ ձեր նամակը հերթի մեջ է, թե երբ տեղ կհասնի չգիտեմ։ Ովքեր ունեն կապեր, ովքեր ունեն հնարավորություն, այս լայվը թող ներկայացնեն, թող իրանք, եթե համաձայնություն կտան, եթե կհամաձայնվեն, կձեռնարկենք այդ մեծ գործը, բոլորի համար լավ կլինի, բոլոր բնակավարների, ես նկատի ունեմ, թե բանակի, թե բոլոր բնակավարների հայազգին օգնելու ֆոնդ է դա, դա միայն մեր ձեռքով, մենք պետք է այդ բոլորը ղեկավարենք, ոչ մի կազմակերպության չենք վստահում, ոչ մի բնակավարի։ Կոնկրետ, եթե ազատամարտիկ է, բնակարան չունի, մենք անձամբ ինքներս պետք է այդ բնակարանը գնենք և հատկացնենք այդ մարդուն։ Դա աստված, եթե այդ գործը ստացվի, ամսական 15-20 անձնավորության մենք կարանք ապահովենք բնակարանով։ Ես ուրիշ բաներ ավելնորդ չեմ ասում։ Դեմ Բերզիլյանի միջոցով ամերիկյան զենքեր կարանք ներկրենք, այդ ֆոնդը կբավականացնի նաև դրան, մի անգամից շատ չի լինի, բայց աստիճանաբար, երբ որ ֆոնդը գործի, այդ ժամանակ մենք Ֆրանսիայից, Չեխոսլովակիայից, մյուս տեղերից էլ կարանք զենքեր գնենք, այնպես որ մենք պետք է մեր բանակը արդիականացնենք, եթե ուզում ես հզոր լինես,
դիմակայես բոլորին, համար առաջինը բանակը զինելն է։ Բայց ես մեր ղեկավարները չգիտես ինչի բանակին մատների արանքով են նայում, ավելի շատ ասֆալտ են անում, ավելի շատ միջոցառումներ, չգիտեմ ինչ-ինչ բաներ, բանակի մասին ընդհանրապես մոռացել են, որովհետև ոչ կոմպիտենտ մարդիկ են աշխատում ղեկավարությունում։ Ինչևիցա, մենք պարտադիր պետք է մեր զինվորին լավ նայենք, պետք է զինենք, պետք է հակուկապը տեղը լինի, այդ բոլորը մենք կանենք։ Կանենք, բայց բոլորը պետք է լինի կոնտրոլի տակ։ Ուզում եմ ասեմ, եթե այդ ֆոնդը գործի, հազարավոր աշխատատեղեր կստեղծենք, հազարավոր։ Ես հիմա չեմ կարող շատ բան ասեմ, իմ ծրագիրը բացահայտեմ։ Այդ պատասխանը կլինի միայն այն դեպքում, երբ որ Դեմ Բերզիլյանը եւ Քիմ Քարդաշյանը կկապնվեն ինձ հետ, ցավոք սրտի ես չեմ տիրապետում անգլերենի, բայց նամակով, եթե հայտնեն, նամակով, եթե հայտնեն իրանց կոնկրետ համաձայնությունը, ըստ այդմ էլ արդեն մենք շարժվենք։ Արդեն իմ ծրագրը ներկայացնելով իրենց եւ որից հետո խորհրդին, որը կստեղծվի, կոնկրետ արդեն քայլեր կարելի է անել, եթե կհավանեն։ Դա էլ է ինչ որ ահագին խնդիրների հետ կապված, մարդիկ եթե Ամերիկայում ֆիլմա են բացում եւ այդպիսի մեծ շրջանառության գումարներ են ուզում պտտ տեսնեն, հարկային դաշտ կա, բան կա, հազար խնդիր կա, այդ բոլորը պետք է հաշվարկվի։ Այնպես չի, որ հենց այսօր միանգամից դա կստացվի, բայց դա շատ կարևոր է, ինչքան շուտ, այնքան լավ։ Մենք հիմա մի հիմար վիճակի մեջ ենք, հիմար վիճակ ասած, ոչ գիտենք պատերազմը, ոչ գիտենք խաղաղությունը, ամեն րոպե սպասում ենք էսկալացիայի, ամեն րոպե սպասում ենք չգիտես ինչերի, կոնկրետ ոչ մեկը ղեկավարությունից կոնկրետ բան չի ասում։ Միայն վախեցնում են, դե մենք էլ վախեցող տեսակը չենք։ Ես չեմ հասկանում, թե խի են անընդհատ վախեցնում, դրանով ինչ են ուզում ասեն։ Միևնույնը, սա մեր հայրենիքն է, մեր տունն է, մենք գնացողը չենք, ու սահմաններում էլ պետք է լավ մեր կյանքը կնվիրաբերենք հայրենիքին։ Ես ասում եմ միանգամից, որովհետև մենք մեր դարաշրջանը ապրել ենք, կոնկրետ ես 65 տարեկան եմ, ունեմ թոռներ, ունեմ ամեն ինչ, բայց այսօրվա վիճակով իմ հայ ժողովրդի զավակները բոլորը իմ զավակներն են։ Մենք պետք է ամեն ինչ անենք, նրանց կողքին լինենք։ Դե այսքանը, ժողովուրդ ջան, եթե ավել պակաս կներեք, եթե որևէ հարց էլ առաջանա, անպայման տեղյակ կպահենք ձեզ։ Հետագայում մեզ օգնականներ են պետք, բան շատ մեզ ծավալի աշխատանքա լինելու։ Ամեն դեպքում սպասենք այդ մարդկանց համաձայնությանը։ Նորից եմ խնդրում մեր քույրերին, եղբայրներին, ով ունի հնարավորություն, ով ունի այդ մարդկանց հետ կապվելու և ինչ-որ մի ճանապարհ, ինչ-որ մի բանով, մենք երբեք չենք կարենա ստեղից, ոչ կոմպյուտերով, ոչ եսի միջով, ամեն դեպքում թող տեղյակ պահեն, որ կա մեծ գաղափար ազգը միավորելու, ու ես մեր առաջարկին կմիանան ամբողջ աշխարհի հայությունը, ու կտեսնեք, որ երբ որ բոլորով միանանք, մեզ հաղթել չի լինի։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։